Լավագույն իմպլանտը դա ժամանակին հայտնաբերված և բուժված ձեր սեփական ատամն է։ Ատամների առողջության պահպանման լավագույն ձևը դա 6 ամիսը մեկ հիգիենիստ ստոմատոլոգին այցելելն է, ով կմաքրի և կհեռացնի ձեր ատամների կոշտ նստվածքները, ինչպես նաև կզննի և կհայտնաբերի ձեր մոտ առկա խնդիրները։ Դրանք կարող են լինել ատամների կարիեսներ, սովորաբար ամենավաղ փուլում, դրանք չեն նկատվում անզեն աչքով, կարող են լինել ատամների շարժունակություն, լնդերի բորբոքում, լնդերի մերկացում, թե ատամների, թե իմպլանտի շրջանում։ Եթե հայտնաբերվի որևիցե խնդիր, ապա հիգիենիստ ստոմատոլոգը ձեզ համար կկազմի նախնական բուժման պլան և ձեզ կուղղորդի համապատասխան մասնագետի մոտ։ Այս պարզ և հեշտ քայլերի շնորհիվ դուք կհայտնաբերեք և կլուծեք ձեզ մոտ առկա խնդիրները, պահպանելով ձեր ատամների առողջությունը, խնայելով գումար և ժամանակ։ Եվ վերջում հիշեք, որ լավագույն իմպլանտը դա ժամանակին հայտնաբերված և բուժված ձեր սեփական ատամն է։